Ժողովուրդս, բարև բոլորին, ձեր դեմ ես Հայկտուբը, ու մենք շարունակում ենք խաղալ Age of History 2։ Ժողոս, մի քանի բառով այն որ ուզում եմ խոսամ մեր ալիքից։ Ալիքը վերջերս շատ աճ ունեցավ, արդեն համարյա հասնում ենք 450 բաժանորդ, ու կխնդրեմ բոլորով մի հատ իջնենք բաժանորդագրվենք ալիքին, որ շուտ հասնենք 500 բաժանորդ, հետո 1000 ու տեն շարունակ։ Դե ինչ, եթե չեք տեսել մեր առաջին մասը, ու չնայած երրորդ մասն է, կարեք մտնեք առաջին մասը նայեք, երկրորդ մասը նայեք։ Երկրորդ մասում գրավում էինք այս Թուրքիայից հատվածը ու այսօր գրավելու ենք Թուրքիան։ Ինձ թվում է ձեզ կդուր գա շատ այս մեր վիդեոսիկը։ Դե ինչ, եկեք նայեք, սենց անեմ, թող լինք փոխավքի։ Ու ես տենում եմ, որ այս Age of History 2-ը ձեզ շատ ա դուր գալիս ու անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ այսենց գազան վիդեոները շատ շուշուտ դուրս գան։ Так, ստես պետությունների հետ ես վատ եմ, բայց կանանք սենց անենք, լավանանք։ Ռուսաստանի հետ լավ եմ, Ռուսաստանը բան չկար ասի մեզ։ Ու նաև գրեք ձեր կարծիքը, ինչ պետության վրա կցանկանաք հարձակվենք։ Այս վիդեոում մենակ Թուրքիայի վրա կհարձակվեմ։ Այս հետագա սերիաներում երևի Սիրիայի, Իրաքի շատ հետաքրքիր խորհուրդներ էիք գրում, շատ լավ բաներ էիք գրում, բոլորը կարդացել եմ, ապրեք շատ, որ ինձ հետ եք։ Դե ինչ, սխմենք տու փոխավքիլը։ Так, այս սենց։ Ու Age of History վիդեոները կսկսեն շատ շուշուտ դուրս գալ ու փորձենք այս մեր Age of History 2-ը անցնենք։ Կարող եք ձեր խորհուրդները գրել, թե հաջորդ ինչ պետության վրա հարձակվենք, կամ ինչ-որ հետաքրքիր բաներ գրեք։ Ու եթե Հայաստանով մենք խաղացինք ու անցանք խաղը, այդ չի նշանակում, որ всё, մենք էլ չենք խաղալու Age of History։ Խաղալու ենք, նույն կխաղանք ընդ 3-ը երևի, կփորձենք հələ անցնենք։ Այս երկուսի հետ կապված հələ կփորձեմ ուրիշ երկրներով էլ խաղամ, խոսքի ամենաուժեղ երկրով, ամենաթուլ երկրով են, ամենավերջի տեղի երկրով կխաղանք։ Այդ էս հետաքրքիր գազան ռուբրիկաներ է սպասվում ձեզ։ Այնպես որ իսկ կապված From the Fog-ին, From the Fog-ը իր համար կդուրս գա, էդի տենց իր համար սիրուն կանցնի։ Մեր կանալը մենակ Age of History վրա չի էլի հիմնված։ Ու կարակ առաջարկեք ինչ խաղեր կցանկանաք նկարեմ։ Օ, եկա փոխավքեցինք, բայց всё։ Уже հերիք է, սկանը։ Так, ինչ որ խնդիր ա տալի, եկեք լուծենք։ Անցած վիդեոսիկում Վրաստանն ու Թուրքիայից էս մի հատվածը գրավեցինք։ Հիմա փորձելու ենք Թուրքիան ֆուլ ոչնչացնենք։ Так։ Օ, տենում եք, տարբերությունը, բայց այդքան շատ չի բնակչության։ Խոսքի։ Так, давайте։ Գնացինք։ Հա, ու մեկ էլ կոմենտներում գրում եք, թե ոնց քաշենք Telegram-ից, չի լինում բան։ Չգիտեմ, արժի ինչ-որ վիդեո նկարել կամ շորտի տեսքով ցույց տամ, թե ոնց քաշեք։ Ну, իսկ կապված խաղալու հետ շատ հեշտ է, թող պետք է մտնեք։ Խաղ այնտեղ, էս ձեր որ էր, արեք անտեր բերում։ Մոռացա։ Արա, այս սրանք գզեք։ Այս սրանք եք գզում։ Այս խոսքի իրա տված չափով եք արագ դնեք։ Այնտեղ էլի չկարամ ձեզ ասեմ։ Խոդերն եք փոխում, լավանում եք պետությունների հետ։ Այս դե բան, պետությունների հետ լավ լինելը այդքան ինչ որ բան չի էլի։ Լոգիկ։ Ստե չգիտեմ, ճիշտ է, որ վատ ես ելնում, հարձակվում են վրեդ, բայց խոսքի են Age of History 3-ում էդի բեսամբ որ լավ նայել են էլի։ Շուշուտ են վատանում, պետք է անպայման բանին ուշադրություն դարձնես։ Так։ Կոմենտներում մեկ էլ գրել էիք, որ ինչ որ պետության հետ ինչ որ սայուզ գտնենք, որ երկուսով հարձակվենք ինչ որ պետության վրա։ Նենց չի որ խաղը դժվար է, որ ես բան անեմ, ինչ որ մեկին կանչեմ։ Այս բան ես կանեմ խոսքի ռումի բան, էս Գերմանիան է էս։ Խոսքը կարամ ես բան Գերմանիային ասեմ հարձակվի Թուրքիայի վրա, բայց ինձ ձեռ չտա, մենք ուզում ենք ֆուլ Թուրքիան գրավենք։ Էդի հնարավոր է, որ տենց բան անեմ, խոսքի կանենք Ղազախստանին ասենք հարձակվի Ռուսաստանի վրա, մի քանի կողմից Ռուսաստանին խփենք, գրավենք։ Բայց դե հետո կարող է իմ համար վատ լինի, որտեղ եթե այս պետությունները ինչքան մեծանում են, ինչքան ուժեղանում են, այդքան իմ համար է վատ եղնելու էլի։ Որովհետեւ Հնդկաստանն է պես է մեծ։ Լավ, եկեք շատ չերկարացնենք ու հələ հարձակվենք Թուրքիայի վրա։ Օրոք շատ այն որ ձեզ դուր գալիս տենում եմ ու այսօր ոչնչացնելու ենք Թուրքիան։ Ու այն մեր հայ քաջեր երգի տակ, այն որ ես էլ որ այն որ մոնտաժ եմ անում, այն որ բեսամպ այդ երգը, այն որ ոնց որ դուխ տա, բայց դե ցավոք սրտի ես այդ մոնտաժով եմ լսել, սենց խաղի ժամանակ չեմ կարող երգը լսեմ, դե չի ավելի սենց ավելի սենց զորացներ էլի։ Так, եկեք, всё։ Բան ենք անում։ Զորք ենք հավքում, այ սենց սիրունի մեջ։ Ահա։ Արա չգիտեմ այսքանը հերիք կանի։ Մտածում եմ որ կարող է։ Արա թքած է։ Թուրքիան ով է որ բուսկային ինչ որ բան ասի։ Գնաց։ Փուհ, մտանք։ Այ սենց։ Կարանք կիսենք։ Չէ, շատ լավն է։ Խփինք։ Թուլիկա։ Թուլա։ Թումա չաս ուժեղանա։ Սիրունը առաջ ենք գնանում, չենք կիսում։ Կիսում կարող է հարամ էլ լինի։ Հնդկաստանի հետ ենք սահման մտնում։ Օլա շատ լավն է, ընկեր։ Առաջ ենք տանում դավայ։ Դե որ Ջոգա ինքը զորք չի պատրաստել։ Այնց որ հանգիստ առաջ ենք գցում։ Գրավեց։ Ավդե լավ էլի ընկեր։ Ջարդը զորքս։ Դե, սա թեմա չկա։ Այս դե թեման։ Առաջ չեմ հիշում ինչքան զորքով էր եկել։ Հետևից երեք պիտի ուղարկենք ապեր։ Արյան չկա։ Չեմ կարող պրիզվանը։ Կիսենք։ Ոստե պիտի կիսենք։ 6000-ը չի թողում շարժում, մեկ չի թողում։ Հետ, էսի, այսպես 1000-ը հետ ենք ուղարկում։ Հալա բալ այդքան շատ չէր, այսպես գիտեմ շատ է։ Մտնում ենք Անկարա, սխրեն խաղը։ Փակենք։ Թողենք։ Էլի։ Всё, ապեր, տուպիկ ընկավ այդ հարիֆը։ Գցենք հարիֆները։ Так, ստեղ կարանք այսենց, չէ, էսի full Անկարան թող խփի։ Սրանք թող առաջ դեն։ Այսենց։ Իսկ ես ներքևը ես սրանք չեմ կարա։ Արա հոп։ Դες նա կոմենտներում գրել եք, որ կարող եմ Ռաբելովը փոխեմ, չի լինում, չնայած այդ ոնց որ անցած վիդեոյին էլ եմ ասել։ Так։ Բայց ջոգի քիչ մոզգ եմ։ Արա, всё, ընկեր։ Էսի վերջ կրի։ Լավն է։ Գցում ենք իրար։ Էս հետևից կուղարկենք։ Հոպ։ Էսի սա ուժենալոնց է մտնեն հաստատ։ Բայց մենք կիսենք էսի։ Իրականում այդքան էլ լավ բան չենք անի, բայց դե ուրիշ բան չկա։ Կարանք էսի նայեք ինչ անենք։ Կիսենք, կեսը ստե բերենք, որտեղ ստե մտնելու են հաստատ։ Խոսքս հիշեք։ Հա, այս տարածքի վրա։ Չէ, լավ չմտան։ Չէ, ուրեմն вообще մեռած վիճակ է ինձ մոտ։ Սիրուն գրավում ենք այսինքն։ Լավ եմ խաղում։ Ջո ջան, անպայման կոմենտներում հայկական դրոշներ եք սիրուն դնում։ Այսինքն, ով ինչ եմ անում։ Բայց էլ զորքերս իշտան է փոքրանում։ Չի առաջ ենք տանում։ Բաց բան չմնա։ Առաջ չեմ կարում։ Լավ դե գնում ենք ստե։ Դե ինչ է լավ, չգրավին։ Չեմ կարա արա։ Օ, այս ինչ վատ վիճակ է։ Գո։ Արա միամիտ խորս տվի իրան։ Արա всё, նենց ենք անում, всё, ստեղ վարի տանք։ Շարքից անենք։ Հոպ։ Կփակենք։ Դե փակենք։ Օ, չի թողում, արա դե լավ էլի։ Մաքրում են այ։ Նայ տվի իրան խոդս, արա դե լավ էլի, շտավարությունը։ Հետ, շարժում ենք հետ։ Հետ հետ գցում սա։ Արա լավ, էս չերիկից։ Давай։ Всё, ես վերջն է, գրավում ենք։ Չէ։ Եվս մի խոդու կրում ենք։ Արա էլի միամիտ։ Արա բան չարեց։ Հա, չերիկ արա անես։ Միամիտ էլի խոդ էի տվել։ Всё, տանք։ Էսքանն էր։ Բայց դե հիմա հուսանք կարանք սաղ տարածք իրավեկալենք։ Всё, ախպեր։ Արա ես էսքան տանջվեմ, ընկեր, որ խոսքի բանը գա, այս Սաուդյան Արաբիան այդ երկու տարածքը վերցի իրան։ Հիմա նայում ենք։ Հիմա հուսանք, որ մեր Հայաստանը մեզ չի գցի։ Գցում է, բա ինչ անում արա։ Սա սա վերցնում ենք, սա չենք կարող եկալենք։ Արա գուլյատեկը լում ախպեր էս կարգի։ Արա չեմ կարող ֆուլ Թուրքիան վեկալեմ։ Հա լավ, քչից վատից լավ է։ Սրանց վեկալեմ։ Կանի։ չելավ էլի։ Սյանգեր։ Տփին թուրքերին։ Ստես էշ եկավ գրավեց։ Արա դե լավ էլ ինգեր։ Լավ է էլի ախպեր։ Ով աշխատի, ով կլափի։ Так, հիմա եկավ ամենաչդզող պահերից մեկը, պետք է սաղ զորքը հագենք։ Սպասիր, մինչ վիդեոյին անցնելը, արի ես քեզ ցույց տամ մի հատ գազան Discord սերվեր, որտեղ որ դու կարող ես ծանոթանալ մարդկանց հետ և խաղալ նրանց հետ տարբեր խաղեր։ Գրանցվելու համար պետք է մտնել, ծանոթանալ պայմաններին, copy անել, մտնել chat ու հարցեր և չմոռանաք վերջում անպայման նշել, որ եկել եք իմ YouTube-յան ալիքից։ Ուղարկում եք և սպասում եք ձեր պատասխանին։ Դե ինչ, անցանք մեր խաղին։ Ասես չի լինում, արա։ Լավ էլի։ Ինձ թվում է, այսօրվա վիդեոն կարանք սենց ավարտենք, հաջորդ վիդեոյում հաստատ կգրավենք։ Նու չեմ ուզում շատ վիդեոները երկար լինի։ Նայեք, էդ էլ ա ձեզնից կախված, եթե կցանկանաք երկար կանեմ վիդեոները։ Ուղղակի որ հիմա մի հատ է հարձակվենք, էդ 15 րոպե գնալու է մենակ։ Սենց կարամ արագացած կադրով դնեմ արագ-արագ տենակ։ Այսի կարամ կադրից դուրս ես գրավեմ, բայց դե ուզում եմ սենց վիդեոով գրավենք, էլ էս Թուրքիան։ Ահա։ Հաջորդ վիդեոում բան կանենք Թուրքիան, կջնջենք քարտեզի վրայից։ Ահա։ Այսենց իմ դի լայք եմ, որ բաժանորդագրվի։ Ահա։ Ես օրոմա խաղում էի, շատ թուրքեր տենում էին վիդեոն, ու մտնում էի շշ բաներ էին գրում կոմենտներում։ Դու մեշ որ բռնում քֆուր մֆուր էին գրում, էշություններ էին այն որ տուֆթում։ Յանում Հայաստանը միակ բանն ա, տեղն ա, որ կարող ա հաղթի։ Ուզում են ասել, մենակ խաղով ենք կարող հաղթենք, այն որ կոմենտներում մտնում եք ու Հայաստանի դրոշները լիքը դնում են, որ մտնեն կոմենտներ ու ասեն վախ, որ հելնեն ապեր գնան, աշկերը պակ։ Արա լստե ինչ անենք։ Օ, դզում ա էլի արա այս խաղը ընկեր։ Նայեք ստե։ Ճիշտ ա, շատ ա սերաները երկարում, բայց դե էդ էլի ա հետաքրքրություններն ունի։ Դե ինչ, ժողովուրդ ջան, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին ձեր դե ես Հայկ Տուբը կհանդիպենք հետագա գազան վիդեոսիկներին։ Նախապես շնորհակալություն բաժանորդագրությունների համար։